Քննարկում ենք հարց համար 31-ը Զանգեզուրի ՊՂ անձամոլիբդենային կոմբինատ փակ բարական ընկերության բաժնետորսերով հավաստված իրավունքները հավատարմագրային կառավարման հանձնելու մասին հարցը զեկուցող վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Բագրատ Բադալյան։ Խնդրեմ, պարոն Բադալյան։ Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ փակ բաժնետիրական ընկերության բաժնետոմսերով հավաստված իրավունքները հավատարմագրային կառավարման հանձնելու մասին որոշման նախագիծը։ Հայաստանի Հանրապետությունը, որպես ներառյալություն, ԱՄՓ Holding համանապակ պատասխանատվությամբ ընկերությունից ստացել է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ փակ բաժնետիրական ընկերությունում սեփականության իրավունքով ԱՄՓ Holding ՍՊ-ին պատկանող 188,947 հատ հասարակ բաժնետոմսեր, որոնք հանդիսանում են, որոնց քանակը ընդհանուր Զանգեզուր պղնձամոլիբդենային կոմբինատ փակ բաժնետիրական ընկերության բաժնետոմսերում կազմում է 6.875%, և որոնց կառավարման լիազորությունը վերապահվում է Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմին։ Որոշման նախագծով առաջարկվում է հավատարմագրային կառավարման մասին պայմանագրի հիման վրա բաժնետոմսերը հանձնել Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդ ՊԱԿ բաժնետիրական ընկերությանը, այսուհետ ԱՆԻՖ, պահպանելով բաժնետոմսերի նկատմամբ պետության սեփականության իրավունքը։ ԱՆԻՖ-ը հանդիսանում է 100% պետական սեփականության առևտրային կազմակերպություն, որի մանդատներից մեկը պետության ռազմավարական նշանակության ակտիվներում պետության որպես սեփականատեր արդյունավետ ներկայացությունն է։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, ինչպես տեղյակ եք, 2021 թվականի սեպտեմբերի 30-ին կառավարությունը ստացավ 15% Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բաժնետոմսերից որպես նվիրատվություն, և այն ժամանակ մենք կառավարումը հանձնեցինք ԱՆԻՖ-ին կամ Հայաստանի պետական հետաքրքրությունների հիմնադրամին։ Հիմա 2022 թվականի մարտի 24-ին մենք որպես նվիրատվություն ստացել ենք ևս 6.8%։ Այն ժամանակ այդ նվիրատվությունը մենք ընդունել ենք գաղտնի որոշմամբ։ Ինչու ենք գաղտնի որոշմամբ ընդունել, որովհետև բիզնեսը, այսինքն նվիրատուն իր կոմերցիոն հարցերի հետ կապված խնդրանք ուներ, որ մենք առայժմ այդ որոշումը չհրապարակենք իրենց կոմերցիոն հարաբեր, այսինքն որպես կոմերցիոն գաղտնիք պահվի, և երբ որ մենք այդ անհրաժեշտությունը իրենց կողմից, այսինքն մեզ համար որևէ գաղտնիություն չկար, իրենց կողմից այդ գաղտնիության անհրաժեշտությունը վերացել է, և մենք հիմա այդ բաժնետի մասը նույնպես հանձնում ենք Հայաստանի պետական հետաքրքրությունների հիմնադրամին կառավարման համար։ Հիմնական արձանագրումն այն է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այլևս, այսինքն մարտի 24-ից հետո ունի 21.875% բաժնեմաս, ինչը շատ կարևոր իրադարձություն է, կարծում եմ, և էլի ուզում եմ ընդգծել, որ նաև նման նախընտրական խոստմամբ ես հանդես եմ եկել 2021 թվականի նախընտրական քարոզարշավի ժամանակ, Կապան քաղաքում տեղի ունեցած նախընտրական հանդիպման ժամանակ, և ուրախ եմ արձանագրել, որ այս մի նախընտրական խոստումը նույնպես ի կատար է ածված, և հույս ունեմ, որ այս որոշումը կնպաստի և ոլորտի թափանցիկությանը, հանքարդյունաբերության և ընդհանրապես պետական եկամուտների գեներացմանը և ընդհանուր մեր երկրի զարգացմանը։ Այսքանը խնդրում եմ, եթե դիտարկումներ կան։ Ընդ որում ես, պարոն Գրիգորյան, ճիշտ եմ, չէ՞ հասկանում, որ այս ընթացքում մենք Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում նշանակել ենք տնօրենների խորհրդի անդամ, նշանակել ենք ֆինանսական հսկիչ, և փորձում ենք ամեն ինչ անել մեր գործընկերների հետ, և որպեսզի մաքսիմալ առողջացնենք, հնարավորինս թափանցիկ դարձնենք ընկերությունը, գործունեությունը, մրցութային ընթացակարգերը, և ուրախ եմ արձանագրել, որ ոնց որ թե լավ արդյունավետ գործընկերություն է հաստատված մեր գործընկերների հետ, և այդ ոգով հույս ունեմ, որ կշարունակենք։ Համեցեք։
Hai, eu pun varce pe canivor. Zernar cu cine am acar ca stehce, zernar cu cine rigenuneri am acar ca ea ca neșana cu cinoni, am tapan cu cine mășa cu ite, am naef șuca evre azi de cente sanchiunic, ev es en hatvat na vori necatman peste ocean amenoria ușa druciun ca pe ocean comit, ev mer neșana ca s leazor nercat și nere imna canum, ai tchantirne luțum, paizmi zbajnetele nu impes, mergena. Atma, bațarțac, tapanțic gânumerii, gomnac, ai vedit mastov, menchele îngzgum, meți gânaim pe pohuciuner, e vestaită, menchina jăcnerii vrea draca nas de ce sunt, e vestaită, naev, harcain, bazain, meți ațum în cheruța. Aldi tarcum ne runeng, staidem harța de rume că vei arcuțean, of cheren, de învărșman în tumană, Demchka, vorușumna întâmvață.